Ваша нумка, вражейска пес, хазар мяцу. Инчи пес конне има. Ушка ев сахчум, ев хахчи мормок, ев арцунку цав. Ев тарин рико руст гахаркав, гнум ез ворпес рацох ми вишт, ев воч те пандухт, ворнули миштел тундарци джампа. Гнум ез ворпес пыркутян ми ухт, танелов кесет, Թուլությանդ ող չկարողությունը, որ յուրացնել չկարողացա։ Չկարողացա տանել կանացի ուսերով հոգնած, տվածը թարուստ, տարապանքների, գանձերը աղքատ։ Ուր ափսոսանքի մի ոսկի չկա, արդար, տար քեզ հետ, Քոս սիրուց շահած կուտակումներս, որ պատկերով լի հույսեր են փշրած, փթած հույզեր են մաղախներով լի, ու քուրձեր լեցված հավատով դատարկ, դար քեզ հետ, բարձած խեղճ տարիների զվագոնները ձիգ, որ բերնեբերան լցված են ցահակ հուսախապության։ Ես գիտեմ, որ մեր ճակատագրում լավատեսության ոչ մի շոգ է կարշ, չի շարժի տեղից այդ գնացքը բութ, քանզի շուր կգա ուժասպառության երկատ գծերի, ու կկործանվի հիասթափությամբ։ Արդար, տար քեզ հետ բեռները սիրուտ, որ չհանգուցվեն կյանքիս վթարին, ու ծանրանալով աչյունիս հոգում այն աշխարում սեղ, կտրեն շիրիմիս շունչը հողեղեն։ Դար սիրտս, արդար, սերն ունի հզոր նախազգացում, բաժանումներ կան, որ արժեն հազար, մահու միացում։